Όσον παράπτωτα ήταν να εισπάνει από κάτι που θα ξανάσει. Κατάγουμε για τα αλλιώ, θα μείνουμε στο κοινό, για την μάνα κρίσκα. Իմ անձնական կարծիքով ընդդիմությունը պետք է ունենա նախագահի թեկնածու, բայց դա կլինի հանրապետականի, այսինքն պատիվ ունեմ խմբակցության առաջարկա, թե Հայաստան Դաշինքի առաջարկը, դա քննարկումները ցույց կտա, ես կարծում եմ, որ առաջիկայում շատ ավելի պարզ կլինի, ավելի կոնկրետ, ավելի անվանական, դրա համար կա ժամանակ, և այսպես ժամանակից շուտ առաջ ընկնելը ճիշտ չի։ Բայց իմ համոզմամբ ընդդիմությունը պետք է ունենա թեկնածու, ով կլինի, երբ կհայտարվի, ինչպես կհայտարվի և ինչ համախմբում կունենա այդ թեկնածուն իր շուրջ, դա այս ժամանակը ցույց կտա, որում շատ մոտ ժամանակ։ Քննարկումներ կան։